մեր նախկին երգերի մեջ ամեն ինչ էլ կա, եւ կարոտ կա, եւ պայքար կա։ Մեզ մոտ սպի սովորություն կար, մեր բակում միշտ վառում էր ավանդական խարույկը։ Խարույկի շուրջ հավաքվում էին գյուղի մարդիկ։ Մենք փոքրիկներս ծվարում էինք գետին, հազակին կամ նրանց ծնկերի միջև եւ լսում էինք դրանց։ Այդ մարդիկ խոսում էին օրվա անցքերի մասին, երկրում տիրող դրության մասին, այնպիսի գեղեցիկ բաների մասին, իսկական որ մարդուն արժանի խոսակցություն է։ Եւ մենք նրանցից շատ բան էինք սովորում։ Խարույկի շուրջ նաեւ ժողովուրդը երգում էր։ Այդ երգերը ես սկսեցի սովորել։ Քեքեր մարմարացում քեքեր կթափեր։ Օրինակ մի երգ, որ նվիրված է անձրևի դիցուհուն, դա հեթանոսական երգ է, բայց մեզ հասել է։ Այդ երգ էսպես է. Նարին նարին էգերի, շալե շաբի քաքերի, նարին նարին ինչ գուզե, կթան կովուց եղ կուզե, չալհավուց հավկիթ կուզե, երկնքուց ամպեր կուզե, ամպերուց անձրև կուզե, վրմեր ուզած տամեզի, անձրև իջնա վերդերի, էխնային ջաննարին, հինանիկն իրարենինար, ջանիկն իրարենինար։ Քենե կուզիմ գյամնի պողվատին, քենե կուզիմ քյամարնի մեջքին, քենե կուզիմ թուրնի խեչակին, քենե կուզիմ խաչ պատերազմին։ Ես երեխաներին օրհնում եմ, միշտ էլ կօրհնեմ, Տերն իր պատվիրաններից մեկում ասում է. երեխաներին սիրելը դա հմայքներու հմայքն է։ Երբ երեխաների վրա կբարկանաք, հիշեք, որ նրանք իմն են։